yaşasam en homik. Ve engellerle kalite olacak sakızı. Մտածում եք, որ ձեզ սաղ է սարաստել է պտի մարսենք այս շակալներ։ Մտածում եք, որ էլ աթար արուն է, որ թապել եք, չորալալու է ձերներիտ, ասնի գնա, հարա։ Հովիկ, դու… Կրնի դեմար, դուք ես ինչ եք անում, հարա, են չի համար, գերասները Վազգինու են բոլոր անմեղ մարդկանց արունը, որ թապել եք, վերեքտել է տեժան չի նստելու, համակից հետո, աշխարում տեղ չեք ընտելու, որ ընտիս պատկվեք։